Բարև ձեզ, Պաստին Ֆոն շարունակում է իր աշխատանքը, այսօր հյուրընկալել ենք Ադրբեջանի հարցերով փորձագետ Գառնիկ Դավթյանին, ում եւ սիրով ողջունում ենք, բարև ձեզ, շնորհակալություն հրավերներ համար։ Թարմ տեղեկություն ունենք, վստահ եմ, հեռուստատեսողներից շատերը տեղյակ են, այդուամենայնիվ ինֆորմացիոն առիթը կա, տեղեկացնենք, գիշերը Ադրբեջանի կողմից օկուպացված Քարվաճարի սահմանին լարված է եղել, անկանոն գրակոչներ են հնչել Սոտքի հանքի տարածքում, լարված իրավիճակի պատճառով հանքավարի մոտ 150 աշխատակից ղեկավարության որոշմամբ լքել է հանքի տարածքը, Geopromining Gold ընկերությունից մեր լրատվականին Փաստինֆոյին հաստատեցին լուրը, որ ստիպված են եղել դադարեցնել հանքավայրի աշխատանքը։ Բարեկամներ, հավելենք, որ պաշտպանության նախարարության լրատվական բաժինը հաստատել է, որ հուլիսի 26-ին ժամը 3-ի սահմաններում գիշերը ադրբեջանական զինված ուժերը, ուրեմն տարբեր դրամաչափի երազանքային զինատեսակներից կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի Գեղարքունիքի հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղղությամբ, ավելին առավոտյան կողմ, եթե չեմ սխալվում, 11-ի սահմաններում նույն պաշտպանության նախարարության տեղեկատվության համաձայն երասխի ուղղությամբ է լարված եղել, փաստորեն մոտավորապես նույն օրվա ընթացքում երկու տարբեր ուղղություն լարել է ադրբեջանական կողմը, ինչ հարցեր է լուծում Ադրբեջանը այս կրակոցներով, կա արդյոք սրա մեջ բացառապես արտաքին, թե նաև ներքին ուղերձ կա Ադրբեջանի ներսում, այսպես ասենք, քողարկված։ Կոգնի այս բոլոր հարցերում պարզաբանել մեր հյուրը, Գառնիկ, ինչից սկսենք։ Քարվաճարի ուղությունից։ Եկեք հենց Քարվաճարից սկսենք, փորձենք կապենք Գերասխի եւ արդեն ինչու՞ չէ նաեւ Սյունիքի հետ, որովհետեւ ես տեսնում եմ, որ այս ամբողջ տրամաբանության հիմքում հենց Սյունիքն է։ Ինչ կապ եք տեսնում։ Այո, միանշանակ։ Համեցեք։ Ուրեմն տեսեք, վերջի շրջանում ակնհայտ է դառնում, որ ադրբեջանական կողմը պաշտոնական լրատվությամբ եւ նաեւ քաղաքական տեղեկատվական դաշտում ակտիվ հակահայկական քարոշությունը տանում հետևալ ուղղությամբ, փորձում է հայկական կողմի ներկայացնել որպես նոր պատերազմ հրահրող կողմ, մասնավորապես նշում է, որ քանի որ հայերը պատերազմ պարտվել են 44 օրյա, հետևաբար ունեն կուտակած որոշակի նախանձ եւ նաեւ ինչու՞ չէ վրեժխնդրության ուրեմն ձգտում, եւ այս ամբողջ ինչ դարում կատարվում է Երասխում, ուրեմն Գեղարքունիքի մարզի վերին շորժա հատվածում, ինչու՞ չէ նաեւ հետագայում ես ակնկալում եմ նաեւ որ Տավուշում կլինեն լարումներ, այս ամբողջը կապում են հենց այդ հանգամանքի հետ, այսինքն հայկական կողմի ներկայացման ռևանշիստական ինչ որ ձգտումների մեջ են մեղադրում եւ ակնարկում են առայն, որ Հայաստանն պատերազմ են ողոզում։ Իբրև պարտվել ենք, համահանում ենք, ուզում ենք հետ։ Նորից լինի, այո։ Սա բնականաբար հաղթող կողմի հերթական շանտաժն է, փորձում է հայկական կողմին այն բոլոր ճնշումների հետ մեկտեղ եւս մի ճնշում ավելացնել։ Սա թերևս այս ամբողջի մի փոքր հատվածն է, փորձեմ ավելի մանրամասն ասեմ, թե ինչու է այս ամբողջը եւ նաեւ Երասխը կապում անմիջապես Սյունիքի, Սևլեջի եւ այդ զինվորը ադրբեջանական զինվորների հետ, որոնք որ միջավայրը գտնվում են Հայաստանի սուվերեն տարածքում։ Լավ գիտենք, որ վերջի շրջանում, ուրեմն նոր փաստաթղթի ստորագրման մասին տեղեկություններ եմ ստանում ես ադրբեջանական տեղեկատվական դաշտից, մասնարարպես խոսք կա, որ ադրբեջանական կողմը ցանկանում է Հայաստանի միջպետական ճանապարհներից M2, M11 եւ M13 միջպետական ճանապարհները անմիջական իր վերահսկողության տակ առնել եւ այդտեղով տեղափոխել, ասենք, տարատեսակ բեռներ, ինչու՞ չէ նաեւ ռազմական տեսակի։ Եթե փորձենք ցենց պատկերացնենք քարտեզը, ուրեմն M2-ը դե միջև մեղրի իջնող հատվածն է, որը որ հանդիսանում է Հայաստանի ուրեմն սնուցող գլխավոր արունատար անոթը, այո, մյուսը վերին շորժայի հատվածն է, որ գալիս Քարվաճարից մտնում է այդ վերին շորժայի հատված, այնտեղ շարունակվում է դեպի ուրեմն Մարտունի, մինչև Մարտունի խաչմերուկ, եւ ինչ վերաբերվում է արդեն M13-ին, դա այս Երասխի հենց Երասից մի փոքր դեպի հյուսիս արևմուտք ընկած ուրեմն ճանապարհն է, որտեղից ճանապարհը գալիս միանում Անգեղակոտ եւ գնում դեպի են անցնում Իշխանասարի մոտակայքով եւ միանում Գորիսի ճանապարհին, այսինքն այնտեղ ճիշտ է M13-ը մի փոքր չկա այն հատվածում, բայց անմիջապես միանում է այդ ճանապարհին։ Այս բոլոր տեղեկատվական աղմուկը, հակա ուրեմն հակահայկական ուժեղ քարոզը արվում է զուտ մեկ նպատակով՝ շեղել
մեր հանրության ուշադրությունը Հայաստանի այլ սահմաններ, որպեսզի ներքին պայմանավորվածությունները եւ ուրեմն այն պետական ուրեմն համագործակցությունը, որը որ կամ թեկուզ բանակցությունները, որը որ ընդանում են երկկողմ ֆորմատով, իրականացվեն, այսինքն բերում են մի այնպիսի փուլի, որ հայերը մտքով եւ ներվերով խառը լինեն սահմանների անվտանգության մտածմունքով եւ այն տակից, ասենց ասած, ժողովրդական խոսքով ասած, պատրաստվում են Սյունիքում որոշակի ճանապարհների բացման եւ նաեւ ինչու՞ չէ տարածքների զիջման։ Ես այս սրա հիմքում եմ տեսնում Երասխի, Վերին Շորժայի եւ հետագայում նաեւ մնացած այլ հատվածների լարումները։ Ադրբեջանական կողմը երի թե հետագայում հարցազրույցի ընթացքում կմանրամասնեմ, թե ինչու չեմ կարծում, որ լայնածավալով ռազմական բախման կգնա, բայց այս տեսակ փոքր լարումները կշարունակվեն։ Եթե տեսեք, լարումները լարումներով, ուղղություններ են, հա, լարում, թեժացնում, սկզբում Սյունիքներ, հետո Կութը, Եղարքունիքի Վերին Շորժա, հետո Երասխի, դուք ակնկալում եք եւ ոչ միայն դուք, բոլորս ենք սպասում, չգիտես ինչ է Ալիևը ապաղում, Տավուշի հատվածը։ Այս ամենատարբեր ինֆորմացիոն հոսքեր են ստացվում, որ առաջ են եկել օրինակ Երասխում, ասում են, հետո բանան ասում է, չէ, ոչ մի թիզ չի շարժվել։ Օրինակ ձեզ համար պարզ է, որպես փորձագետ, ինչ է կատարվում։ Հիմա մեկ այլ փորձագետ ասում է, Ադրբեջանը Երասխում սահմանազատում է անում։ Աստված գիտի, պետք է գուշակես, քանի կիլոմետրով է սահմանազատում անում։ Մեր բանան ինչու է լռում այդ մասին, ինչ է կատարվում Սյունիքում, հա, կամ ասենք Գեղարքունիքի հատվածում, որտեղ մայիսի 12-ից տղեկը վայելում են մեր օդն ու ջուրը։ Լավ ասացիք։ Ուրեմն տեսեք, բոլոր սահմանային զարգացումները, որը որ հիմա տեղի ունենում Հայաստանի սահմաններում, սրա հիմքում ես առաջինը տեսնում քաղաքական նկարտումները։ Ասեմ ինչ առումով քաղաքական։ Հաշվի առնելով, որ Հայաստանի հասարակությունը մատնված է խոճապի, վախենում են, որ պատերազմից սա մեկ, հաշվի առնելով, որ Հայաստանը ընտրեց կապիտուլանտ ղեկավարի սա երկուս, հաշվի առնելով այն հանգամանքը, որ Հայաստանը հայ ժողովուրդը բացարձակ հայ ժողովրդին արդեն ըստ իմ կարծիքի չի հուզում Հայաստանի անվտանգություն եւ Հայաստանի ապագան, եւ դրա ավարապացույցն է հենց Երասխի լարումն է, որ հասարակության մոտ կար լրիվ այս բարձի թողի վիճակ, այսինքն իլերում են կներեք ձեր ասացի ֆանտաստիկա ուղղակի պնեի հաղորդագրությունը, դարպես հաղորդագրությունները մի ժամանակ միստիկ ոճեր որթեգրել, հետո սյուրռեալիզմ մտանք, հիմա չգիտեմ ինչա, կարող ասել ֆուտուրիզմա, օրինակ մի ամբողջ այսպես պարբերություն ասում եղելության մասին, մեկ էլ վերջում հայկական կողմը դիմել է ուշադրություն հակազդող գործողությունների, այստեղ էլ հետաքրքիր հարց է։ Ինչա նշանակում։ Շատ զարմանալի, այսինքն հակազդող գործողությունները չեն դիմում, երբ որ Սյունիքում 3.5 կիլոմետր մխրճվում են, օկուպաստում են Հայաստանի տարածքը, դա էլ հերիք չի ուղիղ դիտարկում են ստանում Սիսիան քաղաքի վրա, դա էլ հերիք չի ստանում են ուրեմն հնարավորություն վերահսկելու այդ ջրային ռեսուրսները, որտեղից որ սնվում է անմիջապես քաղաքը, ու նոր Երասխում ինչ որ հասկանում են, որ պետքա դիմադրենք։ Ամբողջ խնդիրը գալիս է հենց Սյունիքից։ Մենք Սյունիքում չդիմադրեցինք, ցույց չտվեցինք, որ ունենք, թեկուզ ասում են, չէ՞, ունենք բանակ, այդ քարոշական դաշտը կար Հայաստանում, ինչին ես դեմ էի։ Սա հենց դրա վառ ապացույցն է, քանի դու բանակին թե արժեքավորում ես եւ ցույց ես տալիս, որ դու չունես առասարակ բանակ, որը որ գոնե մի քիչ կամ փոքր չափով կարող է դիմակայել, հետեւաբար ճշտամին ինչ պետք է անի, պետք է առաջի հերթին օգտվես հանգամանքից, ասի դե որ բանակ չունես, գալիս եմ առաջ, իմ զորքերը դնում եմ, ասում ես իմ տարածքնա, հիմնավորում եմ քարտեզներով հորինված, ու հետո դու արի ապացուցի երիկ չի ինձ մի հատ ռուսներին կամ միջազգային հանրությանը, որ այդ տարածքը հայկական։ Մի քանի, եթե չեմ սխալվում, 1000-ից ավել կներեք իլերում են դարձյալ ձեր ասածին, աղբյուրներ փոքրիկ եւ միջին, ուրեմն սնվում են, սերվում են Սև լճից։ Այո, դուք պատկերացնու եք 60-ից 80% է Սյունիքի, Սիսիան, Գորիս եւ այլն։ Ուղղակի տան արջը մարդ աղբյուր ունի, խմելու ջրի աղբյուր։ Սև լճից է գալիս այդ աղբյուրը։ Ունտեղ ամբողջությամբ, թող Աստված տա սխալվեմ, պաշտոնապես դուրս կգամ, ուղիղ եթեր ներողություն կխնդրեմ, բայց ամբողջությամբ այսօր վերահսկում են ադրբեջանցիքս։ Պրոբլեմը հենց դրանումն է։ Ես իմ համար շատ մեծ հարցական է, եւ նաեւ մի քիչ կասկածամատորեն եմ մոտենում այդ հանգամանքին, որ Սյունիքում չեն կարակում, կարակում են Երասում, այսինքն Սյունիքը մերը չի, որ Սյունիքում չեն կարակում։ Ես տրամաբանական այսպեսի հարց կարող եմ տալ։
ինչու են երասում կրակում Սյունիքում չեն կրում, նույն սահմանը չի հայկական, ասենք եթե դուք եթե հայտարարություն կար վարչապետի պաշտոնական ժամանակավոր պաշտոնակատարի կողմից առային, որ դե 30% համը պատրաստում չեն սկսի, բա ինչի երասքի համար կրակեցին, թող ասեն դե երասնելու սահմանը գիծի խա այդ ինժեներական աշխատանքներ համար ոչ պատրաստում չեն սկսի, թե նման պարտադ նման բացատրություն եւս մեկ անգամ չի ընդհանրապես չկա տրամաբանություն, ինֆորմացիա տրամաբանության մասին մոռացեք, տրամաբանություն վաղուց չկա, բայց սա մեր սահմանի Հայաստանի տարբեր սահմանների ուղղությամբ որևէ մեկը կարող է ասել ինչ է կատարվում, անվտանգ է, անվտանգ չէ, սահմանազատում տեղի ունենում է, սահմանազատում տեղի չի ունենում, մենք կանք չկանք, այնտեղ ռուսներ կան, ռուսներ չկան, մեր տղերքից այնտեղ կան, թե չէ, օրինակ Գեղարքունիքի այդ հատվածը ով կա այնտեղ, մարդ կա թե չկա, այդ հարցին ես չեմ կարող պատասխանել, երասխի նույն հարցը տամ, կա թե չկա, Աստված գիտի, Սյունիքում ընդհանրապես որ հատվածով անցնես, այդ Գորիս Կապան այդ 20 քանի կիլոմետրանոց հատվածում հասկացանք դրոշները, բայց Ջորջան Որոտանի հատվածում էլ արդեն ադրբեջանական դրոշ կա, մի քիչ այս կողմ էլ ադրբեջանական դրոշ կա, հիմա Կապանի օթանավականի հենց քիփ գլխի վերևում էլ կա, այո այո անձամբ տեսել եմ, այսինքն ի՞նչ է կատարվում, գոնե ասեք հասկանանք, ամբողջ տրամաբանության հիմքում փաստաթղթի ստորագրումն է, եւ այդ փաստաթղթի մեջ լինելու է նաեւ սահմանազատման եւ սահմանակցման հարցը, լինելու է ռազմագերիների հարցը, լինելու է խաղաղության համաձայնագրի հարցը, այսինքն կոմպլեքս փաստաթուղթ է, որտեղ որ ներառված են լինելու նաեւ ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչման հանգամանքը, նոր փաստաթղթ, այո ես դրա մասին եմ խոսում, կարծիք կա որ միջև օգոստոսի 30-ն է լինելու ստորագրումը, այո, բայց թե ինչ ես դա ստանում եմ ցավոք սրտի ադրբեջանական լրատվական հատվածից ու ընդել որ դա միանշանակ ճշմարտություն է, մի քիչ կխուսափեմ, ինչ վերաբերվում է ուրեմն փաստաթղթին, ասեմ որ այս սահմանային լարումները կարելի է դիտարկել առաջինը սահմանակցման եւ սահմանազատման հարցի կոնտեքստում, ադրբեջանական կողմը բնականաբար փորձում է որոշ հատվածներում, որտեղ որ հնարավորություն է տեսնում գերիշխող դիրք գravelու մասով, փորձում է առաջ գալ, հետեւաբար հանդիպելով դիմադրություն լարում է առաջանում, մենք դա չարեցինք, երբ որ 2018 թվականի օգոստոսին, եթե չեմ սխալվում, Նախիջևանի հատվածը, եթե որտեղ որ ադրբեջան առանց որևէ դիմակայության եկավ առաջ, չնայած նշեցին որ այդտեղ ուրեմն անվտանգ գոտի էր, այդ դա բացարձակապես հայկական պաշտպանության վտանգ չի սպառում այդ առաջ գալով ադրբեջանցիների, բայց փաստը մնում է փաստ, որ այդ նույն բանը հիմա արվում է Երասկում, արվում է օրինակ վերին շորժայի հատվածում, բայց ենթադրում եմ որոշակի դիմադրություն կամ ասենք կարող հայկական կողմը օդ հակարակում իրենց վրա չի կարակում, տեյցը լարում առաջանում, որպեսզի դուր չտան առաջ գանա, սա վկայում է նրա մասին, որ կա սահմանագծման ու սահմանազատման պրոցեսները, որը որ ինչ որ ձևով չի համաձայնվում հայկական կողմը այդ պրոցեսներին, հետևաբար լարում առաջանում, կամ ադրբեջանական կողմը տեսնելն է որ չկա կառավարում, կա բացարձակ տոտալ ապիկար իրավիճակ, օգտվելով այս հանգամանքից փորձում է ավելի բարենպաստ դիրքեր գրավել, դուք ադրբեջանի հարցերով փորձագետ եք, ուսումնասիրում եք ադրբեջանը ներսից նաև, ասացեք խնդրեմ, ինչպես է հանրությունն ընկալում Ալիևի այդ արաբելապաշտական հայտարարությունները, Երևանը մերն է, արևմտյան Զանգեզուր, արևելյան Զանգեզուր, մենք պետք է գնանք այնտեղ, տեսեք շատ հետաքրքիր զարգացումներ կան, եթե մինչ այդ ինչ է կատարվում ներսում, հաղթանակած նախքան պարտությունը Երևանի ու Սևանի մասին շատ այսպես շատ ծածուկ էր հայտարարությունը, այսինքն կարող ասենք տարվա մեջ մի 2-3 անգամ դրա մասին խոսել, կամ դոզանտար քաշվել, այո, այնքան որ հիմնական թիրախը Արցախն էր, հետո Արցախի հարցը լուծելուց հետո, ինչ որ չափով լուծելուց հետո, հերթը հասել է Երևանին, Սևանին, Սյունիքին, ասեմ ինչ քաղաքական թեզեր են պատտվում, շատ ուժեղ աշխատում են քարտեզագրության մասով, ուրեմն քարտեզան է պատտվում ըստ որի Սյունիքը ամբողջությամբ, ուրեմն Սևանա լիճի այդ լեռնային հատվածն եւ Սևանա լիճի կեսը, այդվում նաեւ ուրեմն Վայոց ձորը ու նաեւ Գեղարքունիքի մարզի որոշակի հատվածը, վերին շորժայի դեպից դեպի ներս, դեպի վերին շորժայի դեպի ներս, այդ հատվածում այդ ամբողջ հատվածը ամբողջությամբ ադրբեջանական է, սա քարտեզագրության տեսանկյունից, երկրորդը քարոշական դաշտում ուրեմն տարատեսակ հաղորդումներ, փոքր ռեպորտաժներ, այդվում նաև ինչ որ անհայտ գրքերից հղումներ եւ նաև այդ նկարներ կա գրքի էջերի, որտեղ ինչ որ նկարագրություններ կան, թե ինչպես են ադրբեջանցիները իրանց գրելով, որ հա ապրել են Երևանում, ապրել են ուրեմն Սևանի տարածքում, այնտեղ ունեցել են ինչ որ բիզնեսներ, ուրեմն ունեցել են նաև գյուղական համայնքներ, որտեղ որ զարգացել է իրանց բնակչությունը եւ հայերն եկել են, քշել են իրանց, սա երկրորդ տեսակետը, եւ երրորդը իրենց հասարակության մեջ հայտարարություն սերմանելով եւ ներարկելով փորձում են այդ հասարակության
պետության մեջ Արցախի այդ ինքնաբավ ուրեմն զգացումից հետո նոր պահանջ ծեր մանել, այսինքն դա Զանգեզուրի, մեր Սյունիքի, ուրեմն մեր Սևանալճի եւ Հարակից տարածքների, այդ թվում նաեւ Վանաձորի որոշակի հատված, որը որ առհասարակ ըստ իրենց պատկերացման մերը չպետք է լինի։ Ու ասեմ, դրա հիմքում ինչն է ընկած, դրա հիմքում, այսինքն այն մյուս հատվածը, որը որ իբր թե հայկական է, ես ենթադրում եմ, որ այդ հատվածը թողել են Թուրքիային, որը որ կա միանա իրանց, որտեղ լավ գիտենք, որ այսօր այդ թուրքական աշխարհի ուրեմն քարտեզը չի սահմանափակում մենակ Սյունիքով։ Ես նաև տեսնում եմ, որ ամբողջ Երևանի իր Հայաստանի գրավումը, որը որ այս պայդրության մի քիչ շատ ֆանտաստիկայի ժանրից է, բայց այն հատվածը, որը որ հայկական են թողել ըստ իրենց քարտեզների, դա թողել են Թուրքիայի համար, ոչ թե հենց ասենք հայերի։ Ահա, այսինքն Ալիևը երիկ չի կիսում Հայաստանը ըստ իր հայեցողության, մի հատ Թուրքիային չոր որոշ հատվածները բանտիկոա կապում, որ նվիրի Այո, այո։ Նաև շատ ակտիվ շրջանառություն կա անկլավների խնդիրը։ Այսինքն Հայաստանը տեսեք Ադրբեջանի ինչ հետաքրքիր ուրեմն մարտավարություն է ընտրել։ Տարբեր ուղություններով խնդիրներ է ստեղծում Հայաստանի համար, սահմանային խնդիրներ, Սյունիքի խնդիր, անկլավների խնդիր, հետպատերազմյա խնդիրներ, ասենք ի նկատի ունեմ ռազմագերիներ, ի նկատի ունեմ օրինակ պատերազմից հետո այն անձի կողքեր, որ գերի են ընկնում կամ սպանում են, այսինքն Հայաստանի համար կոմպլեքս խնդիրներ է ստեղծվում, որը որ լավ տեսնելով, որ հայկական Հայաստանի ուրեմն ղեկավարությունը ունի ճգնաժամի կառավարման հմտություններ, դրա վարապացույցը հասարակ ուրեմն կորոնավիրուսը չկարողացան ճիշտ կառավարեն, ուր մնաց այդ պատերազմը Հայաստանը կարողանան ճիշտ կառավարային, հետևաբար այսպեսի քաոս ստեղծելով Հայաստանի ղեկավարությունը ստիպում են որոշակի պայմանավորվածություններում համաձայնության գնալ ի վնաս հայկական շահի։ Ես այսպես եմ պատկերացնում այս ամբողջ քաոսը ով է ստեղծում։ Ադրբեջանը փորձում է այս Ալիևը այդպես կարող է ազդել Փաշինյանի կամ Հայաստանի վրա։ Ես բացարձակ չէի թերագնահատի ադրբեջանական կողմին։ Ադրբեջանական կողմը իր ես չեմ նշի, որ գովում եմ իրենց, ուղղակի պետք է թշնամուն արժանին ասում է արժանի գնահատական տան թշնամու գործնեությանը, հետևաբար այս քարոշչական թևը, որ իրանք իրականացնում են ու բոլոր ուղություններով, այդ թվում նաև հա այս ռազմական լարումները, որ արվում են, հենց այնպես չեն արվում։ Այսինքն եթե մենք մոռանում ենք մեկ օրվա հիշողություն ենք, հաջորդ օրը մոռանում ենք, որ 30 կարակոցը զինված ուրեմն բախում է եղել փոքր, Ադրբեջանը դա չի մոռանում, Ադրբեջանը դա կուտակում է, սերմանում է հայտարարություն եւ հաջորդ ուրեմն լարումը պլանավորված նույնպես իրականացնում է ինչ որ քաղաքական նպատակներով եւ վերջում ստանում է ինչ-որ մի փաստաթղթային փաթեթ ըստ ադրբեջանական պատկերացման ու որիտակ Հայաստանը ցենց հեշտությամբ ստորագրում։ Լավ, Ալիևի ցենց մշակված ծրագիրը պատերազմել մշակել էին ՆԱՏՕ-ում, Թուրքիայի իհարկե ձեռամբ եւ ընդեղից էր կառավարվում, հա, թուրքական հրամանատարների, հիմա էլ չգիտեմ, Ալիևն է կառավարում, Ալիևին են կառավարում, իսկ Ալիևի հասարակությունը ինչ կերպ է նայում այս ամենին։ Այսօր ադրբեջանական ընդհանրապես այնտեղ առողջ չա դատողությունների առումով։ Նկատի ունեք Ղարաբաղի առհասարակ։ Առհասարակ այս process-ներին Ալիևն ասում է, Ժորժան գնալու ենք, մեր փաստականները այնտեղ տարբեր փոքրամասնություններ են ապրում, հա։ Նախ այդ փոքրամասնությունների հարցը ես օրինակ կարամ մի հատ թեկուս հազարավոր հարցերից մի հարց բարձրացնեմ, ինչպես է հայկական կողմը այդ փախստականներին կարանալու հարանջատի եւ իսկական փախստական հասկանում, որ ինքը իսկական փախստական, այսինքն անցել է 30 տարի, շատերը մահացել են, որոշվել է, որ սկի Հայաստանի տեղը չեն ապրել, այսինքն իրանք իրանց այդ հոգեպես կապված չեն ազգում այդ հողի հետ, կապված են ազգում Ադրբեջանը, որ ապրել են այդ ժողովրդի այդ այսպես ասած ուրեմն հաստականի վերադարձի հարցը։ Եվ նաև այդտեղ մեծ շատ կարևոր հանգամանք այս ինչով կարող են վստահ լինել, որ տեղ ահաբեկչական խում չին են մեր հաստականների տեսքով տեղակայի Հայաստանի տարբեր բնակավայրերում։ Այս կառավարումը ի նկատի ունեմ հաստականի բերման շատ հարցերի տեղաբացում, որի պատասխանը ես կարծում, որ այս իշխանությունը չունի։ Այսինքն լավ գիտենք, որ հա գախնիկ չէ 44-րդ պատերազմի ընթացքում քանի հազար ահաբեկիչ էր կռվում այս զինվորի դեմ, ու հետեւաբար այս ուրեմն փախստականների հարցում կարելի դիտարկել այդ մեկը։ Հա, բայց հո Հայաստանը իր տարածքը չի տալիս, Հայաստանը չունի, Ադրբեջանը վերցնում է մի տարածք ու ասում է չկա, օրինակ Արցախի հարցը, ասում է չկա Արցախի հանրապետություն, ի՞նչ լղի, ի՞նչ բան։ Սա Ղարաբաղի Ադրբեջանի հանրապետության Ղարաբաղի շրջանն է, որը Ադրբեջանը Ալիևի հետ հայտարարությունը նույնն է Զանգեզուրը, նույնը Սևան, նույնը եւ դե իրանք իրենց քաղաքական նպատակների համար ամեն տեսակ հայտարարություն կանենք, փորձեն հանրությանը համոզել, բայց ռեալ կա իրականություն, որը որ չի համապատասխանում Ալիևի հայտարարություններին։ Ես մասնավորապես ասեմ, թե իրանց մոտ ինչպիսի խնդիրներ կա, ու ես կարծում եմ, որ նաեւ այս ամբողջ լարվածի process-ը կապված է նաեւ այս ներքին խնդիրների կոչման։ Ալիևը նաեւ ներքին խնդիր է լուծում։ Այո, այո։ Մի
Միթե Ադրբեջանում փորձել եմ, ես փորձեմ ուրեմն Ալևի 3-ը համեցեք, մի քանի օր հայտարարությունը բառացի կարդան, շատ կարճ է, հետո անդառնամ խնդիրներին։ Ուրեմն Ալևը հայտարարել է, որ անկառավարելի ծախսերը արդեն անցալում են, բոլոր տնտեսական, բոլոր պետական աշխատողները պետք է հետևեն իմ կարգադրումներին եւ ամեն ինչ անեն, որպեսզի տնտեսեն յուրաքանչյուր մանաթ։ Նման հայտարարությունը, որը որ խոսվում է, այսինքն ֆինանսական հատվածին է վերաբերվում, ինձ թույլ է տալիս ենթադրել, որ Ադրբեջանում կա լուրջ սոցիալական խնդիրներ, հետ պատերազմի խնդիրներ մասնավորապես։ Բացի այդ, վերջին շրջանում ուրեմն հարցումներ է իրականացում ադրբեջանական հասարակություն եւ առաջի հարցը, թե երիտասարդներին ինչն է ուզում, առաջի տեղում գործազրկությունն է, երկրորդ տեղում թմրամոլությունն է։ Մենք վերջին շրջանում ես նկատել եմ, որ իրենց ներքին գործի նախարարությունը ակտիվ պայքար ունի թմրամոլության դեմ, ուրեմն ձերկալանավորում եւ ձերբակալում է TikTok-ում, գործող խմբերին Facebook-ում, գործող խմբերին, այսինքն շատ մեծ օպերացիա իրականացում թմրամոլության դեմ պայքարի հարցում։ Սա երկուս եւ երրորդը սոցիալական ինչ վերաբերում սոցիալականին, ուրեմն տեսեք, հետ պատերազմի Ադրբեջանում կա այդ զինվորների ռելեբիտացիայի եւ նաեւ հետ պատերազմի սոցիալական աջակցության խնդիր։ Ադրբեջանը կրելով լուրջ, ուրեմն զինտեխնիկա եւ սպառազինության, ուրեմն կորուստներ, նաեւ զինվորների, նաեւ զինվորական քանակի, ուրեմն տեսքով, խնդիր ունի ամբողջը վերակազմավորելու եւ վերազինելու, նաեւ արդիականացնելու։ Ինչքան չնայած հաշվի առնելով նաեւ այն, որ այսօր Շուշիում, Ղարաբաղ օկուպացված տարածներում մեծ ներդրումներ են արվում ոչ միայն ադրբեջանական, այլև թուրքական փողերով։ Այսինքն երկաթգիծ է կառուցվում, ճանապարհներ են կառուցվում, տներ են կառուցվում, ամեն բան արվում է, որպեսզի այդտեղ հնարավորինս շուտ ուրեմն բնակության պայմանները ստեղծվեն, որպեսզի այդ վերադարձը ավելի արագ կատարվի։ Հետևաբար ամբողջ ֆինանսական ռեսուրսը, որը պետք է ծախսվեր իրենց ժողովրդի վրա Ադրբեջանի, ուղղված է Ղարաբաղին։ Ալիևի այս վերջի հայտարարությունը պատահական չէ, այսինքն իրենք ինքը գիտակցում են, որ նման սոցիալական, նման ֆինանսական ուղղվածությունը, ռեսուրսի ուղումը դեպի Ղարաբաղ կարող է առաջացնել նման խնդիրներ, ի նկատի ունեմ ներքին խնդիրներ, եւ իր անձամբ իր օրինակով պետական պաշտոններին կոչ անում, որպեսզի խնայեն, այսինքն կոռուպցիա չանեն ենթադրումը, բնականաբար դա շատ հայտարարության տեսք է, բայց սրտակ կարելի է տեսնել նաեւ սոցիալական խնդիրները։ Այս ամենով հանդերձ ավարտում ենք, հա, մենք ինչ կերպ պետք է պատասխանենք, արդյոք տեսնում եք ազդակներ, որ մենք, չգիտեմ, բացի հայտարարություններից այլ կերպ պատասխանում կամ հակազդում ենք, եւ համարժեք են ընդհանրապես հավակնությունները։ Օրինակ Ադրբեջանում դուք նշեցիք, հա, բազմաշերտ նախագծեր կամ առնվազն ինչ-որ ուղերձներով է Ալիևը գործում, մի կրակոցով, ինչպես ասում են, մի քանի նապաստակ է ոչնչացնում, իսկ մենք ստեղ ոմանց մերկ ոտքերն ու հարսանիքն ենք քննարկում, Գառնիկ, այ ինչպեսին է մեր հասարակական քաղաքական մտքի համարժեքությունը։ Տեսեք, որպեսզի ժողովրդի մոտ լինի համընդհանուր եւ համախմբված կարծիք, առաջերթին պետք է պետությունը դուղությամբ աշխատի, այսինքն ոչ ես, ոչ դուք չենք կարող ամբողջ ժողովրդին համախմբել։ Պետական կառավարման համակարգը գտնվում է այսօր կապիտուլյանտ ղեկավարության ձեռքում, ու հետեւաբար այս անձինք, որը որ տապալել են պատերազմը, չեն կարողանալ այս ժողովրդին համախմբել։ Հերիք չի բաժանել են մինչև պատերազմը, հիմա չեն կարողանալ համախմբել, այսինքն Ադրբեջանը իշխանությունն է ասում, որ ես Ժորժյան այդ անկլավները երասխ Իհարկե, իհարկե, ամսի 12 օր առաջ գերինկաց երկու տղեկին մարախուղի պատճառով, եթե հավատանք բանային, հա, մոլորված կամ կորած տղեկի հարցը մի քննարկեք, գերիների մասին ընդհանրապես մոռացեք, Արցախի վրա խաչ քաշեք, Տավուշա բան անդե ինչ կապ ունի, հիմա Գեղարքունիք են, Սյունիք են, երասխեն, ու քննարկեք հարսանիքը կամ չոր, չգիտեմ։ Դե հենց այդա խնդիրը։ Կիսաշրջազգեստի կարծիքով։ Լավ գիտակցելով այսօր հասարակության մենտալիտետի մակարդակը Հայաստանում, ըստ դրա Փաշինյանն ասում քննարկեք։ Դե ես չեմ կարծում, ես չունեմ տեղեկություն Փաշինյանը անձամբ հասարակական մտքի հավակնություն կա, չէ՞, ինդիկացիա կա։ Օրինակ Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչյան, Լևոն Տեր-Պետրոսյանի կառավարման տարիներին բնականա չոր պետական ապարատը իրանք են ղեկավարում, հետևաբար համ պետք է սպասարկեն ներքին խնդիրների եւ ներքին, ուրեմն ժողովրդի, այսպես ասած, ցանկությունները եւ արտաքին։ Եւ եթե ներքին ղեկավարումը ճիշտ չի իրականացում, այսինքն կար տարանջատում ինչ-որ, հա, սևերի սպիտակների կամ Ղարաբաղցիների, Երևանցիների նման տխմար տարանջատումը, որ եղել է նախկինում ու հիմա էլ շարունակվում է համապատասխան, ուրեմն մարկանց կողմից, ինձ թույլ է տալիս ենթադրել, որ պետական ապարատը ոչ թե աշխատում է Հայաստանը ոտքի կանգնեցնելու եւ զարգացնելու, աշխատում է Հայաստանը հնարավորինս այնպեսի անդունդ գցել, որ այդտեղից ելքը անհնար է։
Դուք չարեք եւ նախանց գառնեք, որովհետեւ պետական ապարատի թիվ 1 պատասխանատուն ասեց, որ նրանց գերնպատակը խաղաղ դարաշրջան բացելն է այս տարածաշրջան, այս ոչ խաղաղ տարածաշրջան։ Ես կուզեի շատ կարճ։ Ես կուզեի հրետորական հարց տալ, թող նման հայտարարություն անող անձինք գոնե նշեն մի 20 տարվա ժամանակաշրջան, որ Հայաստանը եղել է խաղաղ, այսինքն ունեցել է ինքնիշխանություն եւ ունեցել է խաղաղ սահմաններ։ Նման ժամանակաշրջան չի եղել։ Հայաստանի վրա կամ եղել է փոքր հարձակումներ, կամ Հայաստանը օկուպացել են, կամ Հայաստանը եղել է ինչ-որ մեծ գերտերության իշխանության տակ, հետեւաբար չի ունեցել ինչ-որ սուվերենություն։ Եվ եթե մի քիչ պատմության, ուրեմն գիտելիքի պակասից է, որ նման հայտարարություններ են անում։ Նրանք վերընտրվեցին, նրանք ստացան պողպատի մանդատ, այս խաղաղ դարաշրջանը կբացեն ու դուք ձեր հալը կտեսնեք։ Շնորհակալություն հարցազրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Ադրբեջանի հարցերը ֆորցագետ Գառնիկ Դավթյանն էր այսօր մեր հյուրը, խնդրահարական Հայաստանի սահմաններին տիրող իրավիճակը, Ադրբեջանի հավակնությունները, դրանով բազմաշերտ խնդիրների լուծման հնարավորությունն ու տարբերաբար Ադրբեջանի ներսում տեղի ունեցող գործընթացները։ Շնորհակալ ենք նաև ձեզ ուշադրության համար։